Հայաստանին պետք չէ պաշտոնյա։ Հայաստանին պետք է մարդ, որ մեր առանց էն էլ փոքրաթիվ ազգին միավորի, որովհետև մեր հակառակորդները ավելի շատ են և ավելի միաբանված են, քան մենք։ Մեր ղեկավարը չպետք է պառակտի մեր ժողովրդին, չպետք է խառնաշփոթ մտցնի մեր ազգի մեջ, այլ պետք է միավորի և տա նոր վերածնունդ։ Հայ ազգը շուտով պիտի ճաշակի արդարության քաղցր պտուղները։ Պայմանագիր ենք կնքում։ Դա կարճաժամկետ խաղաղություն տալու է։ Այդ խաղաղության համար պետք է ուժեղ ղեկավար Հայաստանում։ Պետք է պայմանավորվող ղեկավար։ Հայաստանը կարող է ու պետք է ունենա ուժեղ տնտեսություն, ուժեղ բանակ, ուժեղ հասարակություն։ Եվ մենք դա անելու ենք։ Անելու ենք բոլորս միասին, անելու ենք մեր ձևով։ Ուժեղ ղեկավարը այն ղեկավարն է, որ ամիսներով պատրաստ է նստել ԱԱԾ մեկուսարանում, բայց մի ոտք հետ չի դնում իր գաղափարներից։